Գաղտնիք չէ, որ հայ աստղերի մեծ ամասնությունը այսօր եւ արդեն իսկ երկար ժամանակ բնակություն է հաստատում Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նրանցից մեկը Արմեն Չիկն ու նրա կինը Լուսինեն են։ Նրանք ճիշտ է, երկար ժամանակ են տեղ են եւ իրենց երեխաներին էլ մեծացնում են հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներում, սակայն չեն մոռանում իրենց հայ լինելու մասին։ Նրանք որքան էլ որ ապրում են այնտեղ, միևնույն է, իրենց երեխաների հետ խոսում են հայերեն եւ փորձում են պահպանել հայկականը, չնայած նրան, որ նրանց երեխաները հաճախում են դպրոց այնտեղ եւ սովորում են հենց անգլերեն։ Ջի, դե գրի։ Գրի, ես ինչ սիրուն ես դու էերը գրում ասես։ It's angel. Angel. Angelina. Angel Angie. Angel Angie. Angel Angie. Make this spell very Ապերիկի անուննելով, անուննել է A-ով սկսվում, չէ՞, Alexander. The best spell. Մի հատ քիսի-քիսի կանես։ Mm, no, mu, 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 mu. Սիրունը մամա